Արամ Ա կաթողիկոսը խստիվ դատապարտել է հայ հոգևորականների շարունակվող ձերբակալությունները։ Այս մասին հայտարարություն է տարածել Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսությունը։ Հայտարարությունում մասնավորապես ասվում է. ամիսներ առաջ Արամ Ա վեհափառ հայրապետը հրապարակային կերպով դատապարտել էր հոգևորականների ձերբակալությունը և նույնիսկ միջնորդների միջոցով առաջարկել էր դադարեցնել այս ոչ ընդունելու երևույթը։ Նորին Սրբությունը այժմ հովվապետական այցելության մեջ լինելով և մոտիկից իմանալով շարունակվող ձերբակալությունները դարձյալ դատապարտում է այս անընդունելի երևույթը։ Միաժամանակ վեհափառ հայրապետը պարտականություն է տվել այժմ մշակութային առաքելությամբ Հայաստանում գտնվող Տեր Շահեն արքեպիսկոպոս Սարգսյանին, որ իր մտահոգությունն ու դատապարտումը փոխանցի քաղաքական ու պետական պատասխանատուներին և նույնիսկ վարչապետին։ Վեհափառ հայրապետի մոտեցումն այն է, որ կարելի փութով պետություն-եկեղեցի ներկա վատառողջ վիճակը պետք է վերջ գտնի և մեր ազգի ու հայրենիքի գերագույն շահերը պահանջում են, որ մեր ազգի երկու կարևոր սյուների՝ պետության ու եկեղեցու հարաբերությունը սերտ ու ամուր լինեն, ասված է հայտարարության մեջ։